Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Սրտի առատուն եմ, հողդվանը, անտոտ ծանր որանում եմ, սրտը սարագա սկսում աշխատել եմ, մեկ-մեկ եղել եմ, որ ուշկս կործրել եմ, ես քանի անգամ մահացել եմ։ Չի ուզում գնա գոմերը աշխատել այդ նու մարդու մոտ, նրանց սոցիալական աշխատանք էլ կա, գրել ենք, ասել ենք եկեք գյուղում, օրը 8000 դրամով աշխատանք կա, գրեցիք որ ուզող չկա։ Ես գիժ եմ, ես դրա համար պատիվ եմ պահանջում։ Մորիքը իրատոնը քանդում է, գովա մեղավոր, քաղաքում սաունա բացեմ 5 հատ, այդպես ապուշ-ապուշ բաներ է խոսում։ Իրանք որդից են այսօր գումար ստանալու բյուջետից, եթե ես չբացեմ այդ 4-5 հատ։ Տունը սքանդելով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։